Եվ ես մեկ անգամ բարի երեկո, սիրելի հանդիսատես։ Բարի երեկո, ահա, այստեղից ավելի լավ է հնչում ժողովրդի ձայնը, դեմ չեք։ Հրաշալի է, տրամադրությունը ինչպես է։ Շատ լավ։ Ես մոտավորապես ուզում եմ հասկանալ, երևի ներքևում Գլենդելն է, հետո Հոլիվուդը, այնտեղ Նորթ Հոլիվուդն է, չէ՞, վերևում գալիս։ Լավ, չմոռանանք ինչի համար ենք մենք այստեղ, մենք այստեղ ենք մեր ժողովրդի ձայնը, ասել է թե people choice-ը ներկայացնելու համար։ Շատ լավ, ես առաջարկում եմ ես տեղափոխվել այստեղ եւ կարծում եմ, որ մեր հանդիսատեսի ծափահարությունները կվկայեն այն մասին, որ անվանակարգը եւ մրցանակում հանձնելու ենք հաստատ մեր ժողովուրդը համաձայն է։ Սիրվա Հակոբյան։ Ուշացել եմ ես արդեն, առանց քեզ ես ոնց ապրեմ, ոնց արդես խապեմ, որ սիրում եմ միայն քեզ։ Ուշացել եմ ես, ուշացել եմ ես, շնորհակալ եմ այս մրցանակի համար։ Հավատացեք, որ սա ինձ համար իսկապես շատ թանկ մրցանակ է, որովհետև անմիջական կապ ունի ժողովրդի հետ։ Մի մրցանակ, որը կարծում եմ յուրաքանչյուր արտիստ շատ կուզենար ունենար, եւ յուրաքանչյուր արտիստի ճակատագիր կախված է հենց ժողովրդից, որովհետև հենց ժողովուրդն է գնահատում, սիրում արտիստին և իր հաջողության բանալին է համարվում տվյալ պարագայում։ Ես կարող եմ ասել, որ ես օրհնված եմ այդ առումով, որովհետև յուրաքանչյուր վայրում ունեմ իմ լսարանը, ունեմ իմ հանդիսատեսը, և ձեր շնորհիվ է, որ ես հաղթահարում եմ ամեն տեսակ դժվարություն և ամեն տեսակ հիասթափություն իմ կյանքում, և ձեր շնորհիվ է, որ ուժեր եմ հավաքում էլ ավելի լավ աշխատելու համար։ Շնորհակալ եմ, ես ձեզ շատ սիրում եմ, ձեր խոնարհ ծառա։